Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ուզում եմ հրապարակային դիմեմ անտարերկրապետություններում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ներկայացուցիչներին եւ ասել հետեւյալը. Մեզ անհրաժեշտ են հաջողություններ ոչ միայն ռազմական գործողություններում, այլ նաեւ դիվանագիտական եւ տեղեկատվական գործողություններում։ Դատելով եւ ծանոթանալով միջազգային մամուլի լուսաբանումներին, ես կարծում եմ, որ անհրաժեշտ է կրկնապատկել այդ ջանքերը։ Միջազգային հանրությանը հասցնելու ոչ միայն մեր մարտական հաջողությունները, այլ նաև Ադրբեջանի պատերազմական հանցագործությունները եւ Թուրքիայի ագրեսիվ միջամտությունը։ Ես որպես ԵԱԿ խորհրդանական վեհաժողովի հայաստանյան պատվիրակ փորձել եմ իմ գործընկերներին իմ կապերով տեղեկացնել իրադարձությունների եւ Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի մասին, բայց միևնույն ժամանակ նորից եմ կրկնում, անհրաժեշտ է, որպեսզի կրկնապատկել ջանքերը, տեղեկատվությունը ճշգրիտ, թիրախային եւ արդյունավետ հասցնելու համար։ Ճակատում կռվող մեր հայրենիներին մաղթում եմ խիզախություն, մեզ բոլորիս թիկունքում աշխատելու համար միասնականություն եւ մեծ աշխատանք, որպեսզի մենք իսկապես կարողանանք արժանանալ նրան, ինչին որ արժանի ենք։ Հերիք եղավ, հաղթելու ենք։ Շնորհակալություն։